Ջերմուկից հիմա հաջողվել է հեռացնել ադրբեջանական խմբերին, թե ինչպես գլխավոր շտաբի պետն էր ասել, ասում եք, որ իրենց պաշարները վերջանան, իրենք ինքնուրույն հետ գնան։ Գլխավոր շտաբի պետի առաջնագծի վերաբերյալ ներկայացրած իրավիճակից հետո իրադրության որևէ փոփոխություն տեղի չի ունեցել։ Բոլոր տեսակի ճշգրտման աշխատանքը իրականացվում, բնութական և այլ գործերի ճշգրտման աշխատանքը իրականացվում, այդ աշխատանքների արժեք ավարտին պաշտպանությունը ամբողջ տեղեկատվությունը դրամատրել։ Շարունակում են շրջափակված մնալ իրենք ներդրումների ուղղությամբ։ Արդեն նշեցի, որ գլխավոր շտաբի պետի իրադրության ներկայացումից հետո որևէ փոփոխություն իրադրության չկա։